Bambam hakikaten. Estağda çalışan yavaşlayacak kalkmam. Kayasana kadar bir total çalışacak kalkmam. Ve işte şansını hiç var oldu. Ես գտնում եմ այս խնդիրը, որ ապա շրջակայքումից պետք է լիմիտավորված օգտվել, որովհետև եթե մենք հանկարծ կոմունիկացիաներ փոխենք Թուրքիայի վրա, մի օր ինքը փակելու է ու հետո պարզվել է, որ Վրաստանի հետ կոմունիկացիաները կորցված են, այլևս Վրաստանով ծորեն բերել հնարավոր չի կամ Իրանով։ Ես կարծում եմ, որ այդ ապա շրջակ այդ կոմունիկացիաների պայմաններում շտաբ պիտի կառուցվի Սիսիանից սկսած մինչև Մեղրի այդ ճանապարհը, որ պիտի կառուցվի։ Այդ երկաթգիծը միջած կետ ամենը բացատրեքա վարում։ Երկաթգիծը կարող ենք տալ, թող վերականգնվի երկաթգիծը աշխատել, բայց այդ երկաթգիծից մենք չենք օգտվում։ Ես չեմ հասկանում, քարտեզ չունես, ես քեզ քանի անգամ խնդրել եմ քարտեզ կախել։ Մյուս անգամ։ Մենք ունենք այլ երկաթգիծ։ Երևան, Իջևան, Սևան, Դիլիջան, Իջևան, Ղազախ։ Այդ դրանից մենք կարող ենք օգտվել։ Այս երկաթգծից հիմնականում Ադրբեջանը բռնել գալու են Նախճեվան։ Հուսամ որ մենք էլ ստեղից կթողենք Երևանից Նախճեվան, Նախճեվանից Մեղրի, Մեղրից Բաքվով դեպի Ռուսաստան, բայց ես չեմ հավատում դրան։ Կարող եմ այսպես ասած փոքրիկ ուրախալի լուր ասել, եթե այդ երկարգից աշխատի, մենք կարող ենք վերակորդարկել Նայրիտը, որովհետև Սումգայիտից կարող ենք ստանալ Բուտադիի, դրան չեմ հավատում։ Այո, ըղելա ժամանակ, որ այդ երկաթգծով, երկաթգծերով մենք բաղապատներ ստացանք, օրինակ 1920-ին Արամ Մանուկյանը խնդրեց եւ չեք կնել 18-ին, Արամ Մանուկյանը մահացավ 19 հունվարին։ 18-ին խնդրեց, թե 18-ին խնդրեց եւ ստացավ հաց Ատաթուրքից, ավելի ճիշտ Քյազիմ Ղարաբեկին Փաշայից։ Բայց հետո իրան գլուխով փակեցին, չէ՞տա։ 1993 թվականին ես խնդրեցի Մեսուտ Իլմազից, մենք ստացանք Գյումրիով մեծականակ, շուրջ 30,000 տոննա ծորը, ապրիլի 4-ին ավարտեցին, Քելբաջարի օպերացիան ու ճանապարհը փակեցին իրանք։ Այսինքն դա բան չի։ Այսինքն սա այս 19 թվականի Արամ Մանուկյանի հետ պատահածը եւ 1993 թվականին, ասենք, Վարշավայի դրան Բագրատյանի հետ պատահածը բոլորի աչքի առաջ այդ ճանապարհը փակվելու ցանկացած պահին։ Հուսալի չլինելու, դի խոսում են։ Դա թուրքական ռոպոգանդա է, ախպերություն հուսալի։ Կամ երբ որ այսօր երեք չեմ իսօր Բայրամովը հայտարարեց, եկեք շտապ դելիմիտացնենք։ Ինչ են իրանք հասկանում։ Իրանք զորք առաջ են տվել, այտենց են հասկանում։ Իրանք վախենում են, որ մի օր Պուտինը կգտնի, չէ, 26 տուն քարտեզով են կանում ու ձեր զորքը տեղ կա, իրանք զորքը 20 կիլոմետր հետ պիտի դա։ Էսա Ադրբեջանն արդեն դելիմիտացրել է։ Եվ երբ որ սկսվի իրական դելիմիտացիան, հələ մի բան էլ ուզելու են։ Նրանք մի քանի 100 կամ 1000 քառակուսի կիլոմետր ուզելու են, որ բանի բանակցությունների ընթացքում մի փոքր զիջում անեն այս իբրդը։ Եվ մենք ուրախանանք, որ զիջում անեն։ Որովհետև Հայաստանի ղեկավարությունը, բացի որ նա տարապում է կոլաբորացիայից ով, Հայաստանի ղեկավարության փրկությունը այսօր Թուրքիայի հետ լավ լինելն է։ Որովհետև եթե լավ չեն լինում, վիճակը չլավանում, իրանք հույս ունեն, թե տնտեսական վիճակը կլավանա։ Այնա դա է, հա՞, նկարագրեք իրականում, փորձագետներն ասում են մի քանի ամիս հնարավոր է աշխուժություն։ Չէ, չէ, հիմա իսկ կասեմ ժողովրդին։ Իրանք սա են ասում են, լավանա, ներդումներ, տեսեք Բաթումը ո՞նց է ծաղկում, որպեսզի իրանք մնան իշխանության, իրանք այնուամենայնիվ հասկանում են, որ չէ, չի կարողն իշխանության։ Իսկ եթե Հայաստանի իշխանություն փոխվի, ամենջապես այսօրվա իշխանության նկատմամբ սկսվում է դատ։ Հասկանում եք։ Եվ աստված գիտի, թե ինչ օգտվարտի այդ դատը։ Դրա համար Հայաստանի իշխանությունները այսօր խոսում են այդ բանի մասին։ Ասում, առևտրի առումով ճանապարհները բացումը Թուրքիայի հետ առանձնապես ոչինչ չի տալու։ Նախ Ադրբեջանի հետ մենք չենք կարող կտրվել ռուսական գազից ու ռուսական նավթից, որը ստանում են երկարաժամկետ կոնտրակտներով։ Այսօր մենք ստանում ենք նավթը, գազը 160 օր կողս խալվեն վերջի գինը 165 Բելարուսի գիներ, կարծեմ 200-ով, երբ որ սպոտը գինը Եվրոպայում այսօր 1800 դոլար։ 1800 եւ 200։ Նու վրան ավելանում են այն ծախսը ներսում, ամենից վաճառում են 300-350 դոլարով գազ։ Մենք չենք փոխելու, մենք չենք կարող ադրբեջանական գազի վրա նստել։ Հաջորդը։ Իդեպ ասեմ, նաեւ խորհրդային միության ժամանակ, երբ որ մի քանի գազամուխ կար Վրաստանով եկող եւ Ադրբեջանով եկող, Հայաստանը ստանում էր ռուսական գազ։ Հայաստան Ադրբեջանից գազ երբեք չի ստացել։ Սովետի ժամանակ 7 միլիարդ խորհրդ մետր Ադրբեջան արտադրում էր, հիմա արտադրում արդեն 25 միլիարդ խորհրդ մետր։ Սա նկատի ունեցել։ Հիմա Թուրքիայի հետ առևտուրը ունենք մենք 250-300 միլիոն դոլարի առևտուր ունենք Թուրքիայի հետ։ Եվ որ Իրանի հետ առևտուրը կամաց-կամաց 400 միլիոնից իջել է 100-150։ Եվ որ Իրանն է նավթի ու գազի երկիր։
Այդ 253 միլիոն այսօր Վրաստանով գալիս է երկու կետերով. Թուրքիոզու, որը գտնվում է Ախալցխայից վերև, եւ Սարպիով Բաթումի մոտով. Հիմա լավագույն դեպքում կբացվի երկու կետ Մարգարյան եւ Գյումրի, այդտեղից թուրքական ապրանքներ կան։ Ես հաշվել եմ, որ ընդամենը մենք կունենանք 2% տնտեսություն։ Այսինքն 300 միլիոն մեջ դառնա 60 միլիոն դոլարի օգուտ։ Դա կլինի, դա ես չեմ։ Ընդհանրապես Թուրքիա-Ադրբեջան առևտրական ճանապարհները միշտ ասել եմ, պետք է բացել, իհարկե հարևաններին առևտրային լիտը այդպեսի հնարավորություն կա, բայց միշտ լիմիտավորել, հսկել։ Օրինակ թույլ չտալ, որ վրացական կոմունիկացիաները քանդվեն։ Թույլ չտալ, որ Իրանի հետ կոմունիկացիաները քանդվեն, ինքը արդեն քանդեցին Իրանի հետ կոմունիկացիաները, Ղապան ճանապարհը, Գորիս ճանապարհը փակեցին։ Վրաստանին էլ այն ատանում դրա, էլի։ Հիմա Վրաստանը մենք էլ ստանդեղից ուզում են Իրան ոսկեպան բան մտնել։ Գյուղերը տալիս է Վրաստանին, Եվ այդ ճանապարհները, այո, կարելի ասենք Հայաստանի արտաքին բեռնաշրջան առությունը այսօր կազմում է, ասենք 3-ից 5 միլիոն տոննա, կարելի է 500,000 տոննան կարևորագույն ապրանքներ տեսնել։ Բայց թուրքական ապրանքների կան իր հետ բերելու նոր երևույթներ, օրինակ ամբողջ Չինանյութի արդյունաբերությունը, որը ստեղծվել է 30 տարիներ, դա չի բան չի ստեղծել։ Հայաստանը հիմա ներքա արտադրում առաջ չէր արտադրում, Հայաստանը ինչպես են ասում հայերեն կաֆելներին։ Մոռացել են, հա՞, սալիկներ։ Արտադրում որ չի արտադրել, հարցած գովը տարա է արտադրում որ չեր արտադրում, հասկանում եք։ Այսօր բոլոր տեղերը ես վստահ եմ որ ձեր մոտ էլ այս կոթառները, այս էլեկտրական բաները հայկական են։ Այս խանգնելու։ Այսինքն սա խնդրեմ, հիմիկվանս պետք է մտածել ո՞նց լուծենք, մաքս դնենք, ինչ անենք, ո՞նց լուծենք։ Կամ չգիտեմ, էլ ունիտաս, էլ լվացարաններ Հայաստան հիմա արտադրում է, հայկականները կա։ Մի ամբողջ ինդուստրիա ստացել որ խորհրդամիության տարիներին չկա։ Այդ անթակ դոկումենտը քանդվել է, բայց մտած չի, բայց այնպես ասում են բերությունը ստացել որ երբեք չեն կել ունեցել։ Որակով եւ այլն եւ այլն։ Օրինակ, եթե գնում եք այս էլեկտրական բաներն առնում եք, ասում են հայկական առեք, տիտան առեք եւ այլն, հայկականը լավն է։ Կամ ալվանի ներկերն առեք, նրանք ավելի լավ են, չգիտեմ, ինչ անեն ներկերը եւ այլն, որոնք ավելի լավն են։ Այո, այստեղ արդեն էս խնդրեմ էլ կա։ Թուրքերը հետո շատ լուրջ խնդրեմա գյուղատեսում։ Սրա համար օրինակ Ֆրանսիան պայքարում էր, Իտալիան պայքարում էր։ Թուրքիան անցյալ տարի տվել է 32 միլիարդ դոլար սուբսիդիա գյուղատեսչությանը, Էրդողանը տվել է։ Եմ թուրքական տոմատը, լոլիկը, պոմիդորը, որ Հայաստանում ելնում է վաճառում են 800 դրամով, բանում դրամի վերածած, Ստամբուլում 2000 դրամ։ Ձմռանը։ Ինչի՞ Հայաստանը մեջը, որտեղ իրանք երբոր էքսպորտ են անում, ինքն ասում է 1-ին 1 փողը տալիս է։ Ինչքանով էքսպորտ արի, ասում է 1 դոլար, 1 դոլարը արդեն դիստացի։ Մենք չունենք սուբսիդիա գյուղացիների։ Մենք գյուղացուն պիտի պատրաստենք։ Մենք ո՞նց ենք, օրինակ, մեր գյուղացուն որ գա միտինգ անի կառավարության դեմ, ասի Փաշինյան, դոնցի սուբսիդիա չես տալիս, նա տալիս է, ես ի՞նչ անեմ, մամ գյուղը թողեմ գնա։ Այս բաները սենս մտքով չի լացնում։ Սենս մոչ մեկը չկա, օրինակ, տնտեսական քաղաքականություն, նորից աճի չկա, չէ՞, ասա բանը ես ասում։ Ասում եմ, տրանսֆերներ դարձրեք ինվեստիցիա։ Ապրանքը արտադրվել է Ռուսաստանում, փողն եկել է Հայաստան։ Քանի է տրանսֆեր տկա, երբ չի զարգանալու։ Թվում է, թե փողը գալի ինչ ոդ բանա, չէ՞, լավ բանա։ Որտեղ փողի դիմաց ապրանք չի գալի եւ դոլարային գները բարձանում են, ինչպես նաեւ իրանց հետ էս քաշում են դրամային գները։ Պետք է ստեյլիզացնել այդ տրանսֆերները, էս առնել, սարքել բանը ինվեստիցիոն ֆոնդ։ Չկա մեկը, որ էս կարողանամ հետը քննարկել էս հարցը։ Չկա, փախնում են։ Կենտրոնական բանկը չի կարող այդ պայմաններում, եթե տրանսֆերն է ստերիլիզացումը, կենտրոնական բանկը չի կարող ստեղծել ունիվերսալ բանկային համակարգ, պետք է լինի մասնագիտացված։ Հնարավոր չէ մասնագիտական խոսքը, եթե հնարավոր չէ նաև մասնագիտության։ Այնքան հեշտ է, իրանք սովորել են, այդ ինստիտուտները ստեղծել են, կառավարում են։ Հնարավոր չի փոխել։